Սահմանադրության փոփոխության քարոզարշավի ամբողջ ընթացքին չմիջամտած նախագահը հանրակրվեից 3 օր առաջ 20-ից ավելի հարցի պատասխանեց։ Կերակշիռ մասը նախագծի ամենակնարկված դրույթներին են վերաբերում։ Ինչու ենք մայր օրենքը փոխում հենց հիմա։ Դրա հասարակական պահանջը կար, նախագահ Սարգսյանը նորից հիշեցրեց, քաղաքական ուժերից ամենախոշորներն էին դա պահանջում՝ ԲՀԿ, ժառանգություն, ՀՅԴ-ը։ Երբ էլ անենք այդ հարցը հնչելու էր, որովհետև աշխարհը սրընթաց փոխվում է։ Որովհետև աշխարհակաղակական իրավիճակը այսօր այլ է, որովհետև այսօր նաև Հայաստանի ներքաղաքական տրամադրություններն են այլ։ Եվ ես վտանգ եմ տեսնում գործող սահմանադրության որոշակի կարգավորումներով, եւ ինքն պարտն եմ համարում այդ վտանգի մասին բարձրաձայնել։ Չեմ կարող ես լուր հանգիստ մնալ եւ ասել, ես տեսնում եմ այս վտանգը, բայց քանի որ որոշ մարդիկ ասում են, որ ժամանակը չի, հասարակական պահանջ չկա, այդ պատճառով լուր մնալ։ Սերժ Սարգսյանը կրկնեց այն, ինչ էլի է ասել. իշխանության համար առաջին տեղում հանրակրվեին նորմալ անցկացումն է օրենքի սահմաններում։ Փոփոխությունների անցկացումը, ինչպես եւ մյուս քվեարկությունները, իր համար կյանքի մահու հարց չէ։ Պարզապես առաջարկ է, ժողովուրդը կասի այո, ուրեմն երկիրը կգնա այլ ճանապարհով։ Բոլոր դեպքերում ընտրություններին նոր օրեր են հաջորդում, բայց Արցախյան ազատ ամարտի մասնակից ու 20 տարուց ավելի ուժային կառույցներում աշխատած Սերժ Սարգսյանը այս փոփոխությունը առաջին հերթին անվտանգության տեսանկյունից է նայում։ Բայց ես պարտավոր եմ ասել, պարտավոր եմ որպես նախագահ, պարտավոր եմ որպես մարդ, որ իր կյանքի գրեթե կեսը անց է կացրել ծառայելով մարմիններում, որոնք ապահովում են անվտանգություն։ Ես պարտավոր եմ, թող որևէ մեկ ասի, որ մի մարդու մեջ կենտրոնացված է այդքան փորձ անվտանգության մարմիններում աշխատելու, ներքին գործերի մարմիններում, անվտանգության խորհրդում, պետական կառավարման ամենաբարձր մարմիններում։ Պարտավոր եմ։ Հատկապես վերջին շրջանում լրատվական թողարկումներին հետևող նախագահը ակտիվ շրջանառվող կարծիքի անդրադարձավ, ոչինչ քարոզիչները թերահավատ են, որ փոփոխությունը ընդդիմության լիազորությունները մեծացնելու համար է։ Սերժ Սարգսյանը պատասխանում է, իրենք պարտադրված են դա անել հավասարակշռելու նպատակով։ Մի կողմից գոյություն ունի ուժեղ գործադիր մարմին, մյուս կողմից անհրաժեշտ է լիազորություններով ոչտված ընդդիմություն, որպեսզի հավասարակշռի, որպեսզի հակակշռի։ Սա է, ուրիշ հակակշռելու մեխանիզմ չկա։ Սա է այդ մեխանիզմը։ Եթե ուրիշները գիտեն այլ մեխանիզմներ, խնդրեմ, ասեն օգտագործենք, բայց մեխանիզմը սա է։ Երբ որ ասում են, այդ երբանից սկսեցին ընդդիմության մասին հոգտանելը, անկեղծորեն եմ ասում, իմ խորին համոզմամբ իշխանության խնդիրը չի հոգտանել ընդդիմության մասին, բայց իշխանության խնդիրն է, որպեսզի ընդդիմությունը բնականոն գործի եւ լինի հակակշռող հանգամանք։ Եթե նախագիծն այդքան ընդլայնում է ընդդիմության լիազորություններն ու իրավունքները, ինչով է բացատրվում նրանց դժգոհությունը եւ ինչու են ասում ոչ։ Նախագահը նրանց 3 խմբի է բաժանում։ Առաջին խումբը այն մարդիկ են, ովքեր վստահ են, որ իրենք ի վիճակի չեն ձևավորել քաղաքական ուժ եւ այդ քաղաքական ուժով ստանալ քվեների մեծ քանակ, խորհրդարանում ունենալ մեծամասնություն եւ ձևավորել կառավարություն։ Ոչ քանի որ այդ մարդիկ համարում են, եւ շատ դեպքերում դա իրականություն է, իրենք խարիզմատիկ մարդիկ են, որպես անհատականություն իրենց հաջողության հասնելու ճանապարհը իրենք տեսնում են նախագահական ընտրությունների միջոցով։ Սա մի խումբ մարդիկ են, ովքեր շատ կատեգորիկ դեմ են եւ իրենց դեմ լինել արտահայտել են մինչև իսկ նույնիսկ բարեփոխումների կամ սահմանադրական փոփոխությունների հրապարակում, այսինքն իրենց համար միևնույնն է, թե ինչ է ընդեղ գրված, միայն թե խորհրդարանական համակարգ չլինի։ Կամ երկրորդ խմբի մարդիկ, ովքեր ուղղակի դեմ են ցանկացած լավ կամ վատ առաջարկության իշխանությունների կողմից։ Ուղղակի համարում են, որ եթե իշխանություններն են առաջարկում, ապա սրա հետևում անպայման ինչ-որ մի բան կա։ Կան երրորդ խումբ մարդիկ, ովքեր դժգոհ են
որոշակի իրավիճակներից եւ իրենց դժգոհությունը արտահայտում են ոչի միջոցով։ Լրագրողները հիշեցնում են, որ Սերժ Սարգսյանը նախկինում խորհրդարանական համակարգի համոզիչ կողմնակից չէր։ Կառավարման մոդել փոխելու պարագայում նախագահին մտահոգում էր ներքին ու արտաքին անվտանգության ապահովումը։ Վերջնական տարբերակում փառատվում են մտահոգությունները։ Սերժ Սարգսյանը հայտարարում է, եթե հիմա լիներ ոչ թե կիսանախագահական, այլ նախագահական կառավարում, սահմանադրությունը ամենայն հավանականությամբ չփոխվեր։ Բայց կիսանախագահականի դեպքում, այսինքն հիմա, վտանգները մեծ են։ Նախագահը պնդում է, եթե 100%-ով վստահ չլիներ առաջարկվող համակարգի ֆունկցիոնալությանը, փոփոխության չեր գնա։ Պատասխանատվությունը շատ մեծ է, բայց տեսնել վտանգն ու ոչինչ չձեռնարկել նախագահ Սարգսյանը հանցագործություն է համարում։ Եվ Աստված մի արածցե, որ եթե սահմանադրությունը մնա եւ հետո դժվարին պայմաններում մեր երկրում խշդուժություններ սկսեն, անկայունություն սկսվի, այն ժամանակ գոնե սիրտս հանգիստ կլինի։ Կասեմ, ես ժամանակին առաջարկել եմ, տեսնելով ես վտանգը։ Իհարկե այն ժամանակ միանգամից մացառուտներ են փախչելու այն մարդիկ, ովքեր այսօր ոչ են ասում այդ բանին։ Բայց ինչ ավելի լավ է, վատ բանը իրականություն դառնա ու հետո ասենք, տեսեք, մենք ճիշտ ենք, թե մենք փորձենք մեր տեսածը, մեր ապրածը, մեր այդ ճանապարհի ընթացքում ձեր բերածը մեջտեղ բերել եւ ասել, որ ճիշտ ճանապարհը սա է։ Սերժ Սարգսյանը հիշեցնում է, թե ինչ վիճակ էր նախորդ հանրաքվեների ժամանակ։ Քննադատությունը 95-ին էլ կար, 2005-ին էլ, 2003-ին փոփոխություններն ընդհանրապես չանցան։ Թեշտ է քննադատել մի փաստաթուղթ, որը առնչություն ունի բոլոր ոլորտների հետ։ Փող նրանցից մեկը մի սահմանադրություն գրի, ով որ այդքան իրեն համարում է սահմանադրագետ, բերի եւ ես ոչ իրավաբանս մի անգամ կարդալով 200 այսպես նկատողություն անեմ։ Հեշտ է պատրաստածի մասին։ Ո՞վ է ասում, թե այս առաջարկությունները, որ մենք ներկայացրել ենք, հետո բերելու է մեր սահմանադրության իդեալական վիճակի։ Չի կարող այդպիսի բան ունենալ, չի կարող, որովհետև, ինչպես ասեցի, սահմանադրությունը կարգավորում է մեր առօրյան, իսկ մեր առօրյան փոխվում է աշխարհակաղակական վիճակը, փոխվում է հասարակության տրամադրությունը, հասունությունը եւ այլն, եւ քո փաստաթուղթը, որ կարգավորում է քո կյանքի բոլոր ոլորտները, պետք է համապատասխանի իրականությանը։ Հակառակ պարագայում խոչընդոտներ են առաջանում։ Մարդ պետք է նաեւ պարտավորություն ունենա տեսնել փոփոխությունները ժամանակի մեջ։ Ով դա չի կարող տեսնել, իր պրոբլեմն է։ Բայց երբ որ իր պրոբլեմը դառնում է ժողովրդի պրոբլեմ, դա արդեն անթույլատրելի է։ Այսօրվա առաջարկությունները շատ ավելի կայուն համակարգ են առաջարկում անվտանգության տեսանկյունից, քան գոյություն ունեցողն է։ Միանշանակ, որևէ կասկած այստեղ չկա։ Անդիմադիրների մյուս քննադատությունը անձնավորված քաղաքականությունն է։ Ոչի քարոզիչները պնդում են, որ Սերժ Սարգսյանը, լինելով իշխող կուսակցության ղեկավար, կարող է վերահսկողություն ունենալ և խորհրդարանական մեծամասնության վրա, և կառավարության։ Այլ կերպ ասած, կուսակցական կաբինետից կառավարել երկիրը։ Սերժ Սարգսյանը դա բացառում է։ Ստվերային ղեկավարություն լինել չի կարող։ Ավելին, հենց նա է դրան դեմ։ Իմ պրոբլեմների մի մասը նաև դրա պատճառով է, որ ես համաձայն չեմ մեր երկրի ստվերային կառավարման։ Չեմ ուզում փակագծերը բացել։ Բայց գիտես, այդ առիթով շատ մի հետաքրքիր գաղափար է գալիս։ Դու թվարկեցիր նախագահ, վարչապետ ու նաև մեր կուսակցականները հայտարարել են նաև ազգային ժողովի նախագահ չլնելու մասին։ Վաղը եթե ես հայտարարեմ, որ նաև կուսակցության նախագահ չեմ լինելու, Պետրոս, ես վստահ եմ, որ ցուցարարները սկսելու են խոսել, որ եթե Սերժ Սարգսյանը լինի շախմատի ֆեդերացիայի նախագահ, ապա մեր երկրում իշխանությունը նրանն է լինելու։ Դե գիտեք, չափ ունի էլ ամեն ինչը։ Բայց ինչ է խանգարում իրենց գնալ եւ մասնակցել ընտրություններին, ջանք ներդնել, ոչ թե Երևանում նստել եւ տարբեր այսպես ներողություն դիրքեր ընդունել,
կամ հանրահավաքի ժամանակ, կամ հերոստայեթերով, այսպես հոխորտալ, փոխարենը թող գնան սկզբնական կառույցներ ձևավորեն, թող գնան մասնակցեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, չեն մասնակցում, չեն աշխատում, ու հետո ուզում են համապետական ընտրություններին ստանալ մեծամասնություն, այդպես չի լինում։ Նախագահ այլ հարցի վրա է նաև ուշադրություն հրավիրում, ինչու սահմանադրական բարեփոխումները այդքան կարևորող ու իրենց խոշոր ուժ համարող ուսակցությունները հանձնաժողովներում անդամներ չունեն, դրա համար չէին խորհրդարանում կռիվ տալիս, Սերժ Սարգսյանի տպավորությամբ այդ կռիվները ընդամենը ներկայացում է։ Լավ, մարդը եթե չի կարող հանրապետությունում բոլոր ընտրատեղամասային հանձնաժողովներում իր ներկայացուցիչը առաջադրել, նա ընդհանրապես իրավունք ունի այդքան մեծ-մեծ խոսելու։ Վաղը Տիգրան Մկուճյանին զանգեք, հարցրեք, որ կուսակցություն ինչքանով է ներկայացված հանձնաժողովներում։ Մյուս մեղադրանքը պատգամավորներից մեկն էր հնչեցրել ու պնդել, թե սահմանադրությունը փոխվում է, որ ազատագրված տարածքները Ադրբեջանին հանձնվեն քվեարկությամբ, ոչ թե ստորագրությամբ, այսինքն պատասխանատվությունը կիսեն շատերը, հիմնավոր է մեղադրանքը։ Ուղղակի մի պարզ հարց եմ ուզում տալ, արդյոք մեր սահմանադրությունը տարածվում է Լեռնային Ղարաբաղի հանրապետության վրա։ Այդ ազատագրված տարածքներ ասածը մտնում են Լեռնային Ղարաբաղի հանրապետության կազմ, չէ՞։ Այսինքն մեր սահմանադրությունը տարածվում է ընտեղի վրա։ Այսինքն լուրջ մարդը, ես անկեղծորեն չգիտեմ ով այդպիսի բան հնչեցրել, այդպես ոնց կարող է մտածել։ Բայց ասեմ, ինչու ենք վերել սահմանադրություն այդ դրույթը, դա գրել ենք սահմանադրության մեջ, որպեսզի այդպիսի հանիրավի հերյուրանքները տարածում չգտնեն, որպեսզի որևէ մեկը չասի, որ այս իշխանությունները, այս Ղարաբաղցիները ուզում են մեր մեղրին տալ, իրենց Ղարաբաղը բերել Հայաստան, անլուրջ է, չէ։ Նախագծին դեմ են արտահայտվել եւ առաջին եւ երկրորդ նախագահները։ Լևոն Տեր-Պետրոսյանը նշել է, որ փոփոխության նպատակը իշխող ռեժիմի վերարտադրությունն է, Ռոբերտ Քոչարյանը նախագծում թաքնված ռիսկ է տեսել։ Այդ դիրքորոշումներին Սերժ Սարգսյանը ծանոթ է, բայց չի ընդունում։ Ինձ համար ընդունելի չեն մեր կապանանոց մեղադրանքները, իմ ամբողջ հարգանքով հանդերձ հակառակ տեսակետներին ես չեմ կարող ուղղակի զուտ մեղադրանք ընդունել։ Երբ որ փաստարկներ կլինի, ես փաստարկը կարող եմ հերքել, կամ ես բերում եմ իմ սեփական փաստարկները և թող հերքեն։ Այսօրվա Հայաստանը 10 կամ 20 տարվա առաջվա Հայաստանը չէ։ Այսօրվա աշխարհն էլ 10 կամ 20 տարի առաջվա աշխարհը չի։ Աշխարհակաղակական իրավիճակն է այլ, պրոցեսները դարձել են դինամիկ և որոշ պարագաներում նաև դրամատիկ։ Եվ մեր ներհանրապետական, մեր հասարակությունն էլ է այլ։ Մենք արդեն բավականաչափ հասուն հասարակություն ենք։ Ինչ պաշտոնի կլինի Սերժ Սարգսյանը, եթե սահմանադրությունը փոխվի, այս հարցը չէր կարող չհնչել, բայց նախագահը խոստացավ պատասխանել 2017-ի խորհրդարանական ընտրությունից հետո։ Լրջորեն խոսել վարչապետ դառնալու կամ կառավարություն ձևավորելու մասին կարելի այն ժամանակ, եթե դու խորհրդանու մեծամասնություն ունես, իսկ եթե խորհրդանու մեծամասնություն չունես, սահմանադրությունը փոխված է, փոխված չի, ինչպես պետք է վարչապետ աշխատես, ինչպես պետք է վարչապետ դառնաս, չկա այդ հնարավորություն։ Նորից վերարտադրության շահարկմանը անդրադարտալով նախագահ Սարգսյանը ընդգծեց, այդ հնարավորությունը հենց գործող սահմանադրությունը ընձեռում, իսկ եթե այն չփոխվի, իրենք նախագահի 3 թեկնածու ունեն, ամենաքիչը։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։